Մինչև ելույթը պարոն Պողոսյան, իրավաբանական կրթություն չունեմ, բայց KGB-ի պատվալում 2.5 տարի նստելու է բավականին գիտելիք տվել է։ Կարծում եմ մինչև հիմա Գերագույն դատարան պատասխան մեջ ամենաերկար 3 օր վերջին խոսք եմ ասել, բայց դրա հետ կապված նաև բանասիրական կրթություն ունեմ։ Խմբի կազմումը եւ իր ձեռագրովը լրիվ տարբեր բաներ են։ Եվ պարզ քաղաքացին, երբ որ լսում է իր քննչական կոմիտեի պետը խոսում է, մա իր ձեռագրով հեղաշրջման պլան ենթադրում է, որ կոնկրետ անձին է վերաբերվում եւ ոչ թե խմբի կազմով փոխ լրացնելով գործողությունները եւ այլն։ Հիմա իրականում այս հաշվետվությունը կարելի է ձեր հետ չկապել։ Սա քննչական կոմիտեի հաշվետվությունը չէ։ Քննչական կոմիտեի պետի հաշվետվությունը չէր, սիրելի հայրենակիցներ։ Սա իրականում կարելի էր մենակ շփվել այս հարցում Նիկոլ Փաշինյանի հետ, որտեղ քննչական կոմիտեի պետն էլ է ինքը, ԱԱԾ տնօրենն էլ, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահն էլ, դատավորի նախագահն էլ, ԲԴԽ-ի նախագահին էլ հանել բերելով։ Որովհետև մեր աչքի առաջ է եղել, պարոն Պողոսյան, դուք չեք հարուցել, քննչական կոմիտեն չի հարուցել, օրինակ Սամվել Կարապետյանի դեմ քրեական գործը, հարուցել է Նիկոլ Փաշինյանը մեր աչքի առաջ, երբ որ նստած ստատուսներ գրելու այդ նույն օրը որոշեցիք, որ պետք է հարուցվի քրեական գործ։ Հարուցվել են մեր սրբազանների դեմ քրեական գործեր մեր աչքի առաջ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ստատուսներով թիրախավորում էր սրբազաններին։ Գալով Բագրատ Սրբազանին եւ մյուսներին, նորից եմ կրկնում, այն ամենը ինչ հայտարարել եք, ինչ որպես քննչական խումբ ձևակերպել եք, հետո գլխավոր դատախազը եկել է այստեղ Արթուր Սարգսյանի անդրմխելության հարցում փուչ է դուրս եկել։ Դուք ասում եք օպերատիվ ձևով մեր իրավապահները կանխել են։ Ոչ, չեն կանխել, որովհետև այն գործողությունները իսկ իրականում քաղաքացիական անհնազանդության, բողոքի ցույցերի նախապատրաստման, այդ բոլոր գործողությունների ժամկետը 2024 թվականն էր։ Դուք Բագրատ Սրբազանին, պարոն Բինյան, պատգամները կլի չխանգարեն քննչականի պես։ Եվ դուք քրեական գործ հարուցել եք, մարդկանց ձերբակալել եք, իմ ընկեր Իգոր Սարգսյանին, մյուսներին ձերբակալել եք 2025 թվականի հունիսին, երբ որ ոչ մի բան չկար։ Ոչ մի բան չկար։ Նայեք, իրականում քննչական կոմիտեն այլևս դարձել է այս իշխանության, քաղաքական իշխանության քարոզչական կառույցներից մեկը, երբ որ պետք է իշխանությանը հարուցվում է քրեական գործ եւ լինում է մամլո հաղորդագրություն։ Հակառակ դեպքում որևէ կերպ չես կարող բացատրել, ինչպես եղավ մեկ օրվա մեջ 6 սրբազանի դեմ հարուցվեց քրեական գործ, մի անգամից ընտրվեց երկրից չբացակայելու խափանման միջոցը, որ նրանք չկարողանան գնալ Վիեննա հոգևոր ժողովին։ Ձեր քննչական կոմիտեում այդ ինչ աշխատասեր, քրտինքը ճակատներից իջնող քննիչներ են, որ նույն թեմում, Արագածոտնի թեմում 21 հոգևորականի ձեր քննիչը Կիրակի օրով պատարագի ժամին կանչում է հարցաքննության։ Ես սա համարեմ իրավաբանություն, համարեմ արդարադատություն, համարեմ մեր քննչական կոմիտեն 24 ժամ աշխատում է, թե պարզապես պատարագ տապալելու քննչաքաղաքական գործողություն։ Քննչական կոմիտեն քարոզչական մարմին է։ Ես մեկ օրինակ նույն դաշնակցության օրինակով ասեմ։ 26 թվականի հուլիսի 7-ին ձերբակալվում են 6-7 տղա, այդ թվում իմ որդին։ Ընդ որում նրանցից 4-ը, որը վստահ իրավապահներին հայտնի է, ունեն որսորդական զենքեր կրելու օրինական իրավունքներ։ 7-ից թե 6-ից 4-ի տանը կան օրինական զենքեր,
Ինչ է անում մեր քարոզչակ քննչական կոմիտեն, նկարում է այդ բոլոր զենքերը, հա, այնտեղ մի հատ էլ մայկա կար, մահ կամ ազատություն վրան գրած, երևի քննիչները համարել էին քրեական հանցանք։ Նկարեց այդ ամեն ինչը, կանխվել է ահաբեկչական խմբավորում, ահաբեկչություն, զենքեր, հարայ, հուրույ, հասեք դաշնակցությունը զենքերով, էլի ահաբեկչությունա պլանավորում։ Ինչ եղավ։ 4 օր հետո այդ բոլոր տղեկին կեպեզեից թողեցին առանց մեղադրանքի։ Առանց մեղադրանքի։ Բոլորին մի քանի ամիս հետո եկան ասին տղեկ, եկեք դեր զենքերն է տարեք։ Ոչ մի բան չկար։ Մնաց այն մամլո հաղորդագրությունը, որ տարածում էր քննչական կոմիտեն, զենքեր, ահաբեկչություն, այսպես, այնպես։ Իդեպ, այդ զենքերի հետ կապված։ Հուլիսի 7-ին առավոտյան քննիչները ներխուժում էր նաև մեր տուն, որդուս փաստացի բնակության հասցեն խուզարկելու համար։ Հայտնի պատմություն է։ Հեռախոսս ուզում են արգրավել, ասում իրավունք չունեք, պատգամավոր, անձեռմխելիություն, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ զանգ։ Հետո իրականում ստորաբար եղավ, կռիվ եղավ, քաշքշեցինք իրար, բայց տարան հեռախոսս։ Դատախազին գրություն եմ ուղարկում, տիկին դատախազ, քննչական կոմիտեն խախտել է պատգամավորի անձեռմխելիության իրավունքը, ընդունեք հաղորդում հանցագործության մասին։ Քննչական կոմիտեի դեմ եմ գրել։ Ինչ է անում տիկին գլխավոր դատախազը, նամակը ուղարկում է քննչական կոմիտե։ Քննչական կոմիտեն էլ ասում է, այստեղ հանցագործություն չկա։ Օգոստոսի 1-ին վերադարձնում են ձեր գործընկեր ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանի հեռախոսը։ Այս սրանով չի ավարտվում։ Քննչական կոմիտեն հանցանք է կատարում։ Պաշտոնական տեղեկանք, տեղեկատվական անվտանգության լավագույն մասնագետներ։ Հիշեցնեմ, օգոստոսի 1-ին են վերադարձում իմ հեռախոսը։ Մանրամասն, վարկյան վերլուծած, եզրակացություն, վերլուծությունները հիմք են տալիս պնդելու, որ 25 թվականի հուլիսի 29-ին, նույնիսկ ժամերը կան, սարքը ենթարկվել է ֆիզիկական ֆորենզիկ հետազոտության, որի ընթացքում արտահանվել են անձնական հաղորդակցության տվյալները։ Սա է մեր քննչական կոմիտեն։ Երբ որ պատգամավորի տնից, պատգամավորի ձեռքից կարող են հեռախոսը գողանալ, ձև անել, որ կնքված է, վերջում էլ ասել պարոն Մանուկյան, էսի ձեզ, բայց բոլոր տվյալները մեջից հանեն։ Սա է մեր քննչական կոմիտեն։ Այն քննչական կոմիտեն, որ հատորով Բաքրատ Սրբազանի գործով գաղտնալսումներ է իբր թե արել, 50%-ի վրա գրված է չի լսվում։ Այն քննչական կոմիտեն, որը այդ մեղադրական եզրակացությունը սարքել է, ամբողջ 4 էջանոց զրույցից մի նախադասություն հանել էր, բոլորիդ խաբել էր, թե Բաքրատ Սրբազանը միտինգներին 1-2 հոգու ուզեցել է գյուլել։ Հիմա դուք պարտանում եք, հա գլխավոր դատախազն էլ ապարտանում, այսքան քիչ են կալանքը իբրև խափանման միջոց։ Այստեղ խոսք եղավ Դավիթ Մինասյանին ափալ-թափալ կալանավորելը, տանել կալանքին, եւ այս 3-4 օր այդ ամբողջ հասարակությունը Տիկին Բաթոյանն այստեղ հարցալ, ամբողջ հասարակությունը փոթորկել, ոնց որ բան չէր եղել, այս փոթորիկը հասարակական որ չլներ, այսօր դուք կզեկուցեք, որ վեդիո մարդկանց տարել են կալանքի, այդ ամեն ստատուսի, ձեր դեմ ուղված, օրինակ Շիրակցի մեկը ստատուսա գրել, քրեական գործը հարուցել եք։ Այնտեղ իհարկե վիրավորական արտահայտություն կա ծաղրացու, բայց գիտեք, մի առիթով ձեր այդ զրույցում ես ասել եմ, ԱԱԾ-ին ավելի շատ անպատված մարդ, քան Նիկոլ Փաշինյանն է, որը կառավարության նիստում հանձնարարեց սատանա բռնել, խելոք գլուխը կախացնել ասել, ավելի մեծ վիրավորանք չկա։ Բա որ կամերաների առաջ, տեսախցիկների առաջ, եթերում մարդն ասում է վեհափառի գլուխը քարով պետքա ջարդել։ Մինչև հիմա ինչի քննչական կոմիտեի ծպտուն չկա։ Ինչի, պարոն Պողոսյան։ Ես ողջունում եմ այն բոլոր քննիչներին, որոնք այս տարիների ընթացքում շատ-շատերին տեսնում եմ դատարաններում, բայց ոչ քննիչ այլևս, որպես փաստաբան, որ թողեցի դուրս եկա։ Բայց իհարկե ձեր քննիչները ահավոր ծանր վիճակում են։
3-400 հաստիկ կարծեմ թափուր է։ Ամեն մի քննիչի վրա 100 հատ քրեական գործ ա լցած։ Բայց այդ չի խանգարում, որ 21 քահանայի ամբողջ թեմի քահանաներին մի քննիչը կիրակյորով կանչի հարցաքննության։ Ու չգիտես, էլի արդարություն, արդարադատություն, օրենք, բան չեմ ասում։ Վերևն Աստված կա ընդամենը։ Մտքերի փոխանակությունն ավարտվեց, պարոն Պողոսյան, եզրափակիչ ելույթի կարիք եթե տեսնում եք, համեցեք։